Յոլչյան Production-ը ներկայացնում է Յոլչյան Production։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ձեզ տեղեկացնեմ, որ մեր տաղավար հյուրընկալել է Վանաձորի կրթության, մշակույթի և տուրիզմի հարցերի բաժնի պետ Քրիստինե Մադրյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք, Տիկին Մադրյան։ Որպես մոտ եմ, արդեն իսկ լավ եմ։ Շնորհակալություն։ Տիկին Մադրյան, այս անգամ մեր հարցազրույցը նվիրված է երեխաներին, մեր մանուկներին, մեր մանկապարտեզ հաճախող և արդեն ավարտող երեխաներին։ Այս տարի միջոցառումը ևս նույնպես նշվեց Շարտանձնավորի Մշակույթի պալատում և խորագին էր երջանիկ մանկություն։ Ինչու երջանիկ մանկություն։ Դուք ճիշտ եք, Լիլիթ ջան, ինչպես նշեցիք, արդեն երկրորդ տարին է, որ Վանաձորի համայնքապետարանը դեմս մշակույթի կրթության և տուրիզմի հարցերի բաժնի կազմակերպում է Շարլանզնավորի պալատում երեխաների ավարտական միջոցառումը։ Անցած տարի խաղաղություն խորագիրն էր կրում, քանի որ դա բոլորիս կամքն էր և ցանկությունն էր առհասարակ, որ հայոց աշխարհում խաղաղություն լինի։ Եվ այս տարի մենք ընտրեցինք երջանիկ մանկություն խորագիրը, որը բնականաբար համահունչ էր մեր փոքրիկներին, ինչ մանկություն առանց երջանկության և ինչ երջանկություն առանց մանկության։ Եվ կազմակերպչական հարցերում ես գիտեմ մեծ ավանդ ունի ձեր բաժնի յուրաքանչյուր աշխատակից, այ յուրաքանչյուր գիտեր իր աշխատանք, ինչպես կարողացաք շատ կարճ ժամանակահատվածում այդ ամբողջը կազմակերպել, որովհետև շուրջ 10 մանկապարտեզ ունենք միացված մեր համայնքի նույնպես, և իդեալական աշխատանք կատարեցին և ձեր աշխատակիցները, և բնականաբար դուք։ Շնորհակալություն գնահատակի համար, Լիլիթ ջան, դուք ևս որպես ձեր գործունեությունով շատ մանկապարտեզներ եք հաճախում, և բնականաբար այդ արդյունքն էլ դուք եք նկատում, և շնորհակալություն եմ հայտնում կարծիքի համար։ Մշակույթի կրթության տուրիզմի հարցերի բաժինը ունիկալ բաժին է, և մենք անընդհատ լսում ենք դրական խոսքեր մեր բաժնին ուղված։ Դա խոսում է այն, որ մեր աշխատակիցները հպարտությամբ, կարող եմ ասել, շատ մեծ պատասխանատվությամբ են մոտենում իրենց կատարած աշխատանքի։ Ճիշտ է, կարճ ժամանակահատվածում կազմակերպեցինք, սակայն մեր առջև դրված խնդիրները մենք շատ մեծ պատվով ենք իրականացնում։ Իսկ թեման, որ ընտրել էիք երջանիկ մանկություն, մանկապարտեզներին ինչպես հանձնարարական տվեցիք, որովհետև այս տարի կարծես թե չկրկնվող երկիաշտություն հնչեց բեմից։ Լիլիթ ջան, մենք պարբերաբար ամեն փորձին բաժնի աշխատակիցները ներկա են գտնվել, և յուրաքանչյուր մանկապարտեզից առաջարկվող համարը նախորոք համաձայնացվել են հենց մշակույթի կրթության տուրիզմի հարցերի բաժնի հետ։ Այսինքն այդ բոլոր աշխատանքները կազմակերպչական, երաշտության ընտրությունից սկսած, անգամ համարների դասավորվածությունը, որը բացման համար էր նախատեսված, որը միջանկյալ, որը ավարտական, հա, որպես համար կարելի է ներկայացնել, դա կազմակերպել է մեր բաժինը։ Եվ յուրաքանչյուր փորձից առաջ բաժնի աշխատակիցները ներկայացել են, հետևել են այդ գործընթացին, դրա համար էլ մենք ունենք այդպիսի լավ արդյունք։ Տիկին Մադրյան, պարբերաբար քաղաքապետի կողմից, պարոն Փելեշյանի կողմից գնահատվում են բոլոր ոլորտի ներկայացուցիչները, բայց կարծես թե մանկապարտեզի աշխատակիցները կրկնակի են և միամսյակի շրջանակներում են գնահատվում ձեր կողմից և տարեվերջան այս միջոցառման ժամանակ։ Ինչու է կարևորում այդ շնորհակալակրերի, այդ գեղեցիկ ծաղկեփնջերի դերը։ Լիլիթ ջան, որպես վերադաս մեր պարտքն ենք համարում վերհանել և ներկայացնել մեր մանկավարժների այդ ահռելի աշխատանքը, որոնք անտրտունջ իրենց ամենօրյա ռեժիմով կազմակերպում են երեխաների, սկսած երեխաների խնամքով մինչև կրթական ծրագրեր իրականացնելու, և բնականաբար որպես վերադաս մենք մեր պարտքն ենք համարել այդ մարդկանց պատվոգրերով շնորհավորելու, քանի որ բոլորը կանայք են, բնականաբար կարծում եմ գեղեցիկ է, որ մեր մանկավարժներին այդ օրը մենք ծաղիկներով ճանապարհեինք, և մեր գողունակության, հա, երախտիքի խոսքը նաև այդ կերպ արտահայտեինք, ինչը բնականաբար շատ դրական արձագանք ստացավ, և երբևէ մեր մանկավարժները այդպիսի գնահատված չեն եղել, և օրը շատ խորհրդանշական էր, և մենք ցանկացանք հենց այդ օրն էլ մեծարենք մեր մանկավարժներին։ Տիկին Մադրյան, դուք ոչ միայն մանկավարժներին եք մեծարում, նաև պարոն Փելեշյանն է ձեր աշխատանքը գնահատում, արդեն երկրորդ անգամ դուք ստանում եք իրենից շնորհակալագիր և շատ գեղեցիկ ծաղիկներ։ Ինչ զգացողություն էր ձեզ մոտ, երբ դուք բարձրացաք բեմ և հնչեց ձեր անունը։ Ասեմ, որ շատ դրական է և շատ հուզվել եմ բնականաբար։ Անցած տարի այո արժանացա, այս տարի այդպես
չեմ մտածել, որ երկրորդ անգամ կարժանանամ, սակայն իր կողմից այդ քայլը բնականաբար ինձ ուրախացրեց եւ ել ավելի պարտավորեցրեց։ Դա տալիս է ել ավելի մեծ ուժ նոր ծրագրեր իրականացնելու, մտահղացումներ են ծնվում, այսինքն երբ որ աշխատակիցը ինքը գնահատված է, ինքը երջանիկ է իր աշխատավայրում, բնականաբար իր աշխատանքի որակը եւս ավելի բարձր է դառնում։ Մտիկին Մադուան, մենք մանկապարտեզի քանի երեխա ճանապարհեցինք դպրոց այս տարի եւ ես նկատեցի այս տարի հեքիաթի գրքեր նույնպես նվիրեցիք։ Ինչպես անցյալ տարի, այս տարի եւս մենք մեր երեխաներին որպես հուշ Վանաձորի համայնքապետարանից անգամ մեր լոգոյով մենք պատրաստել ենք երեխաների համար գրքեր, քանի որ խորհրդանշական է, չէ՞ որ մեր երեխաները ճանապարհ են հարթում դեպի դպրոց, եւ մենք շուրջ 680 երեխաների ճանապարհեցինք դեպի դպրոց, որոնք շատ մեծ պատասխանատվությամբ եւ պատրաստակամությամբ կգնան այդ ճանապարհով։ Տիկին Մադուան, դուք որպես բաժնի ղեկավար, ինչքանով է գո երջանիկ մանկություն խորագիրը կրող միջոցառումից։ Գնահատում եմ շատ բարձր մակարդակի, քանի որ եթե անցյալ տարի մեզ համար առաջի փորձն էր, մենք որոշակի մանկապարտեզների համարներ միացրել էինք, այսպես ասած ռիսկի չէին գնացել, քանի որ երեխաներն էին համապատրաստի, տնորենները եւս։ Անցած տարվա դժվարությունը պատվով հաղթահարելուց հետո մենք ցանկացանք, որպեսզի յուրաքանչյուր մանկապարտեզ ներկայանա մեկական համարով։ Դե իհարկե ցավոք սրտի չկարողացան մասնակցել այն մանկապարտեզները, որոնք հարկադիր պարապուրտի մեջ են, վերանորոգման եւ հիմնանորոգման աշխատանքներով պայմանավորված։ Թվով 19 մանկապարտեզ յուրաքանչյուրը մեկական համարով կարողացավ հանդես գալ եւ ամենաբարձր մակարդակով մեր երեխաների աշխատանքը եւ առհասարակ մեր մանկավարժների ջանքը մեր ծնողների դատին հանձնվեց։ Տիկին Մադուան, այս տարի նորամուծություն էր նաև այն փաստը, որ ձեր իսկ նախաձեռնությամբ մանկապարտեզի երեխաների համար կարծես թե հիմ գրվեց և երաժշտական դաստիարակների կատարմամբ այդ երգը բնականաբար հնչեց, ոչ թե ինչ-որ երգիչ էի հրավիրել այդ նախապատմության մասին։ Ասեմ, ես շատ մեծ ցանկություն ունեի մեզ բնորոշող, ոլորտի բնորոշող երգ գրվի, որը տարիների ընթացքում կարող է որպես հիմն ծառայել հետագայում եւս ավարտական միջոցառումները այդ երգով իրականացնելու, եւ այդ միտքը հղիացավ ինձ մոտ, երբ ինձ հյուր եկել մեր համակավակացի, մեր շատ սիրելի երգահան Գարանե Աղայանը, որը բնականաբար շատ դրական արձագանքեց եւ կիսեց իմ հետ այդ գաղափարը։ Երգը պատրաստ լինելուց հետո ես անմիջապես կարծեցի, որ ավելի ճիշտ կլինի եւ գրագետ, երբ մեր մանկավարժները իրենք երաժշտական դաստիարակները իրենք այդ երգը ներկայացնեն հանդիսատեսի դատին, եւ այդպես էլ եղավ։ Դուք միջոցառմանը եւս ականատես եղավ այդ երգի պրեմիերային, որոնց հետ միասին ես ինքս մեծ պատվով կատարեցի այդ երգը, եւ այդ երգի միջոցով մեր համակարգացիները կկարողանան պատկերացում կազմել, կարծում եմ, եւ ուրախ տրամադրությունով կպատկերացնեն հասարակ ինչ է ասել, եթե Վանաձորի մանկապարտեզ։ Եվ այդպես էլ եղավ։ Տիկին Աղայանը եւս պատվոգրի արժանացավ քաղաքապետի կողմից, ցավոք սրտի այդ օրը նա չկարողացավ ներկա գտնվել, սակայն մենք ամենօրյա կապի մեջ ենք իր հետ, եւ այդ ուզումնալից պահերը մենք երկուսով կիսել ենք իրար հետ, եւ կարծում եմ այդ երգը շատ երկար տարիներ դեր կծառայի մեր երեխաների ավարտական միջոցառումները ծաղկացնելու եւ ավելի երաշտական դարձնելու։ Իսկ արդյոք ան այն սի ծրագրեր, որ հենց երաժշտական դաստիարակները վերապատրաստեն, որովհետև կարծես թե մի փոքր ավելի շատ տեխնիկական միջոցների են մեր երաժշտական դաստիարակները դիմում, շատ քիչ հաշված դաստիարակներ ունենք, որ ամբողջ թե հանդեսը թե բաց պարապմունքը անց են կացնում հենց դաշնամուրով։ Լիլիթ ջան, տեսեք, իմ ղեկավարման տարիներին իմ պահանջն է եղել յուրաքանչյուր նուհերի տնորեններին, երաժշտական դաստիարակներին, որ ավելի շատ իրենք խորացնեն երաժշտական պարապմունքներ հենց դաշնամուրի գործիքի միջոցով, եւ կարծես թե շատ բավականին լավ է ստացվում, քանի որ պարբերաբար մեր այցերի ժամանակ մենք նկատում ենք, որ մեր երաժշտական դաստիարակները գործիքով երեխաներին մատուցում են մեր դասական եւ ինչու՞ չէ Կոմիտասի մանկական երեխաներին նվիրված երաժշտությունները, եւ այսօր էլ մեր համայնքում կան մանկապարտեզներ, որոնց երաժշտական պարապմունքները եւ ավարտական միջոցառումները, որոնք տեղի են ունենում մանկապարտեզի ներսում, եւ ինչու՞ չէ առհասարակի հենց պլանային միջոցառումները իրականանում են հենց մեր դասականների երաժշտությամբ, դե
բնականաբար մանկական, որոնք էլ ուղեկցվում են հենց դաշնամուրի միջոցով, գործիքի միջոցով, այսինքն երեխան փոքրուց ծանոթանում է գործիքի հետ եւ հրաշալի ստացվում է այդ համագործակցությունը։ Տիկին Մատոյան, մի փոքր շեղվեն, քանի որ ձեր ժամանակը շատ խիստ է եւ քանի դուք մեր տաղավարում հյուր եք, մի փոքր խոսենք այն նորամուծության մասին, այն նոր շունչի մասին, որ դուք Վանաձորում այս ամռան ամիսներին բերել եք, բացօթյա ցուցահանդեսների մասին։ Ինչու որոշեցիք այդ ցուցահանդեսները այդպես կազմակերպել եւ կարծես թե դուք նաեւ նորամուծություն է սկսնակ նկարիչներին, այն նկարիչներին, որ շատերս չենք ճանաչել, ձեր այդ ցուցահանդեսի միջոցով նաեւ ճանաչում ենք։ Լիլիթ ջան, տեսեք, ի սկզբանե այդ ծրագրի մտահղացումը արդեն 2 տարի է, ինչ ես ունեմ, եւ այս տարի կարողացանք դա իրականացնել շնորհիվ մեր տաղանդաշատ նկարիչների եւ մեր երաշտական կատարողական խմբերի։ Պարբերաբար խմբերը փոփոխվում են, ինչպես նաեւ նկարիչները իրենց աշխատանքներով։ Բնականաբար ծրագիրը կազմվում է նկարիչների ցանկությունով։ Մենք որպես կազմակերպիչ առաջարկում ենք մեզ համար նախընտրելի վայրերը, որոնք ավելի բանուկ են, որոնք ավելի մարդաշատ են, եւ այսինքն այդ ծրագիրը այնպես չէ, որ թղթի վրա գրված ծրագիր է։ Մենք ցանկանում ենք այդ ծրագրով վերհանել եւ ներկայացնել մեր գեղանկարիչներին եւ ինչու՞ չէ մեր շնորհաշատ երեխաներին, որոնք տարբեր երաշտական դպրոցներում են ուսումնառություն առնում, սակայն պետք է ուրախացնեմ, որ ավելի տաղանդաշատ կոլեկտիվների ներգրավվածություն եւս լինելու է հուլիս ամսվա վերջ եւ օգոստոս ամիսներին։ Բնականաբար, ինչպես դուք նշեցիք, նոր արվեստագետներ եւս, որոնք իրենց ուժերը ցանկանում են փորձել, դիմում են եւ դրական արձագանքի են արժանանում, եւ օրեր անց մենք եւս վայելում ենք որպես հանդիսատես մարդկանց աշխատանքներին ականատես ենք դնում։ Ես գիտեմ, որ ձեր բոլոր բաժնի աշխատակիցները եւ ներկային եւ դուք եք ներկա, համակարգախացների արձագանքը ինչպես է։ Լիլի ջան, միայն դրականը չեք պատկերացնի, ինչքան դրական խոսքեր եւ արձագանք ենք ստանում հենց նույն թե աշխատակիցների վերաբերյալ։ Իմ ցանկությունը, գիտեք, ինչպիսին է, աշխատակիցները չեն կաղապարվում հենց իրենց աշխատասենյակներով, այսինքն մենք հանրության հետ պարբերաբար աշխատանք ենք անում, ինչը ավելի ժողովրդավար է դարձնում, ինչը ավելի ճանաչելիություն է ձեռք բերում թե աշխատակիցը, թե արվեստագետը։ Մենք ավելի շատ կողմենք այդ շփմանը, մենք չենք ուզում լինել այնպիսի կոլեկտիվ, որը զուտ թղթաբանությամբ է զբաղվում։ Իհարկե դա մեր պարտքն է, մենք եւս իրականացնում ենք, սակայն նաեւ հաճելի է, երբ որ մենք ունենք մարդկային շփում մեր համակարգախացիների հետ։ Տիկին Մատոյան, վերջերս նշեցինք Կերպարվեստի տան 50-ամյակը, ինչպես նաեւ նկարչական դպրոց բացվեց, էլ ինչ նորամուծություն է սպասվում մեր քաղաքին։ Ամառը շատ թեժ է լինելու, Լիլիթ ջան, արդեն կան ծրագրեր, որոնք պլանավորվում են օգոստոս ամսվա մեջ իրականանալու, բացօթյա միջոցառումներ են լինելու, մարդաշատ միջոցառումներ են լինելու եւ հյուրեր են ունենալու, համերգային ծրագրեր եւ ցուցահանդեսներ եւս սպասվում են այս ամառ Վանաձոր համայնքում։ Մեր նկարչական դպրոցը լրիվ նոր ոճ է, ինչ կասեք որպես ղեկավար, ինչքանով է ստացվել պարոն Ապովյանի գծածը եւ կանակայի կատարած աշխատանքը։ Պետք է ասեմ, որ տարածաշրջանում այդպիսի գերհագեցած արվեստի դպրոց առաջինն է, եւ բնականաբար որպես ղեկավար ես հոգաչափ շնորհակալ եմ մեր հովանավորներին, հարգարժան պարոն Աբովյանին, մեր համայնքի ղեկավար Արկադի Փելեշյանին, ով եւս շատ մեծ վերակատարում ուներ այդ հիմնանորոգման աշխատանքների հետ կապված։ Նաեւ իմ խորին երախտագիտությունն եմ հայտնում կանակաշինարարական կազմակերպությանը Հայկ Հովիբյանի գլխավորությամբ, որոնք մեր փոքրիկներին ապարգևեցին հրաշալի միջավայր ստեղծագործելու եւ արարելու։ Եվ շատ ուրախ եմ, որ սեպտեմբերի ամսին մենք արդեն հյուրընկալելու ենք մեր դպրոցում մեր երեխաներին, արդեն ամբողջովին նորացված դպրոց է, եւ անգամ մի քանի միջոցառում արդեն նախատեսվում է հենց մեր Ստեփան Աղաջանյանի Գեղարվեստի դպրոցի ճեմասրահում կազմակերպել, որը ավելի ճանաչելիություն կբերի թե դպրոցին եւ թե առհասարակ մեր համայնքին։ Իսկ վերջերս կարծես թե վերանորոգվեց նաեւ ներսի հարդարանքի մասին է խոսքը, բնականաբար նկար Կերպարվեստի թանգարանը մեջ, եւ 50-ամյակը նոր ոճով դիմավորեցին դրա մասին։
Այո, Կերպարվեստի թանգարանի 50-ամյակին ընթառաջ նախատեսել էինք տնօրենի հետ եւ մեր թիմով, որպեսզի ավելի հավուր պատշաճի տեսքի բերենք մեր պատկերասրահը, որի բացման արարողությունն էլ հենց տեղի ունեցավ 50-ամյակին ընթառաջ։ Թանգարանը կարծես նորովի եւ նորացված, վերաբացված մի հրաշալի վայր է, որտեղ մենք ունենք եւ ժամանակակից ցուցադրության համար նախատեսված եւ մշտական ցուցադրության առհասարակ նոր շունչ բերեց թե պատկերասրահին, թե մեր քաղաքին, եւ անգամ մեկ ամսվա ընթացքում թիվը, երբ որ տնօրենը ներկայացրեց, ահելի էր։ Նախկինում քանի այցելություն ունենք եւ մեկ ամսվա ընթացքում քանի այցելուներ ենք ունեցել, ինչը խոսում է, որ այո, պետք չէ կանգառնել եւ ավելին պետք է անենք։ Վերջերս հյուրեր ունենք եւ պարոն Բեռնեցյանը խոսքում էսպես ասեց, այցեքարտն է մեր թանգարանը։ Այո, պատկերասրահը դարձել է մեր համայնքի, ինչու՞ չէ, մարզի այցեքարտը։ Տիկին Մատուրան, շնորհակալություն մեր տաղավար հյուր գալու համար եւ հուսով եմ նոր ծրագրեր են սպասվում, մշակութային մեծ վերերկներ են սպասվում, եւ իհարկե ձեր խոսքը ձեր բաժնի աշխատակիցներին, այն մարդկանց, որ միշտ ձեր կողքին են։ Առաջի հերթին գոհունակության խոսքը սկսեմ ձեզանից, Լիլիթյան, ձեզ եւս շնորհակալ եմ մեր աշխատանքը պարբերաբար գրագետ եւ ճիշտ ներկայացնելու համար, եւ օգտվելով առիթից երբեւե հանրային կերպով որպես շնորհակալություն եւ երախտիքի խոսք չեմ հղել իմ աշխատակիցներին։ Այո, ես յուրաքանչյուր իմ աշխատակցից շնորհակալ եմ որպես վերադաս, քանի որ ես հենվում եմ հենց իրենց վրա եւ իմ յուրաքանչյուր մտահղացում կյանքի է կոչվում թիմի հետ, որոնք իմ հետ անընդմեջ ամենօրյա ռեժիմով, թե աշխատանքային ժամանակ եւ թե իրենց առօրյա կյանքից կտրվելով, բայց մեծ պատվով իրականացնում են իրենց աշխատանքը։ Շնորհակալ եմ նաեւ իմ աղջիկներին մշտապես ինձ հետ լինելու համար։ Տիկին Մատուրան, ես նույնպես շնորհակալ եմ ձեզնից, որ արդեն երկրորդ տարին է մենք համագործակցում ենք եւ մշակույթի այդ երջանիկ մանկության պահերը հենց մեզ եք վստահում լուսաբանելու եւ լուսանկարչության հարցում եւ վիդեոնկարահանման համար։ Շնորհակալ եմ նմանատիպ համագործակցության համար։ Եվ իհարկե շնորհակալ եմ այն հեռուստաընկերությանը, մի հեռուստաընկերությանը, որ համագործակցում եմ եւ աշխատում եմ շուրջ 24 տարի, եւ մեր հաղորդումները հենց մի հեռուստաընկերության եթերով կարողանում են մեր վանաձորցները, մեր լոռացիները դիտել։ Շնորհակալ եմ ձեր ժամանակը մեզ նվիրելու համար, ձեզ երջանկություն եմ մաղթում, որովհետեւ դուք շատ մեծ երջանկություն եք պարգևում յուրաքանչյուր երեխային, եւ մեր ծնողներին միայն ցանկանում եմ, որ գնահատեն մեր մանկավարժներին, գնահատեն մեր մանկապարտեզի յուրաքանչյուր աշխատակցին, քանի որ հենց նրանք են երջանիկ մանկություն պարգևում մեր բալիկներին։ Մնացեք բարյավ։